Սիրելի աշակերտներ, 4-րդ դասարան։ Այսօր խոսում ենք շախմատային խաղաքարերի ամենակրտսերի զինվորի մասին եւ տեսեք ինչպիսի նկարներ կան մեր դասագրքում։ Այո, զինվորի ճանապարհը կարող է լինել դժվար, բայց եւ պսակված հաջողություններով։ Դասագրքերում կան հետաքրքիր հարցեր, փորձեք ինքնուրույն պատասխանել դրանց։ Եվ որն է զինվորի յուրահատուկ հատկանիշը, այն որ հասնելով 8-րդ հորիզոնականի, այն կարող է փոխակերպվել թագուհու։ Такое правило. Пешка, которая дошла до края доски, становится ферзем. Ура! Я ферзь! Я стал самой сильной фигурой! Эй, ферзь, вернись. Տեսեք այս գեղեցիկ նկարը, կարծես թե զինվորի շողքը, որը թագուհի է, խոսում է նրա մասին, որ մոտ կամ հեռավոր ապագայում, այո, այն կարող է դառնալ թագուհի։ Շնորհակալություն հայտնենք արվեստագետներին հետաքրքիր նկարի համար, հիշելով նաև, որ շախմատը մասամբ արվեստ է։ Հիմա դիտենք դիրքեր, որտեղ անցունակ զինվորը, ահա այն, հասել է նախավերջին հորիզոնական եւ պատրաստվում է փոխարկվել որևէ խաղաքարի, ինչպես նշեցինք, հիմնական թագուհու։ Բայց ինչ է տեղի ունենում։ Հակառակորդի արքան սահմանափակել է նրա շարժը եւ այստեղ սպիտակները դիմում են հետաքրքիր մարտավարությանը, զոհաբերելով թագուհին։ Թագուհի հաշիոտ տեղի ունեցավ շահ եւ արքան ստիպված է վերցնել թագուհու, քանի որ ուրիշ նահանջի դաշտ չունի։ Ահա այսպես բացվեց զինվորի ճանապարհը, զինվորը քայլում է վերջին հորիզոնական եւ փոխարկվում, այո, թագուհու, ընտրում ենք թագուհի։ Տեղ ունեցավ շահ, հաջորդ քայլով արքան նահանջում է G6 եւ մենք արդեն մեկ քայլից հայտարարում ենք մատ, ահա այսպես։ Ուշադրություն դարձրեք, որ մենք օգտագործեցինք շեղում մարտավարական հնարքը, շեղելով արքային իր G8 դաշտից բացեցինք անցունակ զինվորի ճանապարհը։ Սա դասագրքային օրինակ էր, մեկ այլ օրինակն է սևերի կողմից, այստեղ թագուհով սևերը արդեն օգտագործելով հրապուրում մարտավարությունը, թագուհով շահ են հայտարարում H1 դաշտից եւ հրապուրում արքային առաջին հորիզոնականը, որտեղ կհայտնվի մեր նորաստեղծ թագուհին, ահա այսպես։ D2 D1 թագուհի, հայտարարում ենք շահ եւ եւս երկու քայլից հայտարարում մատ։ Արքան նահանջում է G2, եւս մեկ շահ եւ հերթական նահանջից հետո, ինչպես տեսնում եք, արդեն 3 դաշտից կարելի է մատ հայտարարել։ G4, F1 եւ H1։ Մենք ենթադրենք H1, ահա այսպես։ Ինչ տեղի ունեցավ հրապուրում մարտավարությամբ մենք թագուհին զոհաբերելով մենք թույլ չտվեցինք, որ հերթը սպիտակները խաղան թագով կամ նավակով, քանի որ նրանք էլ են մատ սպառնում երկու քայլից, պարզապես ստիպեցին, որ սպիտակները բոլոր քայլերը կատարեն արքայով, ահա այսպես։ Սա դասագրքային օրինակներն են եւ մենք ունենք 4 տրամագրեր, դաս 16 անցունակ զինվոր տրամագիր 1։ Ինչը տեղի ունենում, այստեղ խաղում ենք սպիտակներով, բոլոր տրամագրերում խաղում ենք սպիտակներով, այո, 16-րդ դասը, եւ մենք տեսնում ենք, որ անցունակ զինվորի ճանապարհը փակ է սև արքայով։ Այստեղ թագուհի զոհաբերությունով, ընտրեմ այսպես, ինչպես եւ դասագրքային օրինակներում, թագուհի G8 շահ, մենք շեղում ենք արքային իր դիրքից, որպեսզի բացենք զինվորի ճանապարհը եւ քայլում ենք առաջ։ Հաշվեց հաշիով։ Տեղ ունեցավ շահ, հաջորդ քայլով մենք պատրաստվում ենք վերջին հորիզոնականում փոխարկվել թագուհու, ինչը սևերը փորձում են խոչընդոտել ինչին։ Թագուհի հաշուտ եւ այստեղ արդեն նավակն է D8 դաշտից հակառակորդի արքային ստիպում ազատել վերջին հորիզոնական, այսպես։ Իհարկե, հաջորդ քայլով կարելի է փոխարկվել թագուհու եւ եւս երկու քայլից մատ հայտարարել, բայց այստեղ պարզապես օգտագործելով անցունակ զինվորի ներուժը, կարելի է մեկ քայլից մատ հայտարարել եւ
այսքան նավակ ժեութ մատ սա տրամագիր 1-ն էր տրամագիր 2 երկրորդ տրամագրում մենք նույնպես տեսնում ենք որ զինվորի ճանապարհը փակ է եւ սկզբունքը նույնն է այստեղ նույնպես թագուհու զոհաբերությամբ մենք բացում ենք արքային շեղում ենք իր դիրքից եւ բացում ենք զինվորի փոխարկման դաշտը ընտրեմ փոխարկեցինք թագուհու եթե այստեղ արքան նահանջի ժևեց պարզապես մեկ քայլից մատ կհայտարարենք խնդրեմ եթե նահանջի F7 եւս մի քանի քայլ է պահանջում որպեսզի շախերի միջոցով մենք հայտարարենք մատ ընդհանրենք ահա այսպես նավակն է միանում թագուհին եւ հաջորդ քայլով հայտարարում ենք մատ այսպես ասեք սևերը չհասցրեցին այլ խաղաքարերը օգտագործել տրամագիր 3 նորից մենք տեսնում ենք որ անցունակ զինվորի ճանապարհը փակ է սև փղով եւ այս սև փիղը մենք պետք է շեղենք իր դիրքից օգտագործում ենք շեղում մարտավարական հնարքը այն կարելի անել թագուհով թագուհի D8 ահա այսպես հայտարարում ենք շախ զոհաբերում ենք թագուհին եւ ինչ տեղի ունեցավ բացվեց զինվորի ճանապարհը եւ զինվորի քայլին հաջորդում է շախ տեսեք բաց շախ տեղի ունեցավ զինվորը փակել էր փղի ճանապարհը այժմ փիղը հայտարարում է շախ միաժամանակ փակելով F7 դաշտը զինվորն իր հերթին F8 դաշտը արքան այստեղ ստիպված է նահանջել հաշուտ ու հաջորդ քայլով փոխարկում ենք թագուհու կարելի է նույնիսկ փիղը վերցնել ինչը պարտադիր չէ փոխարկում ենք թագուհու եւ սա մատ է տրամագիր 4 եւ ունենք նույն պատկերը անցունակ զինվորի ճանապարհը փակ է զոհաբերում ենք թագուհին J7 շախ օգտվելով փղի ներկայությունից արքան չի կարող վերցնել թագուհուն այստեղ ստիպված նավակով են վերցնում խնդրեմ բացվեց զինվորի ճանապարհը եւ այն նորից տեսեք փիղը նայում է արքային եւ զինվորի քայլով բացում է նրա շախը բաց շախ նորից փիղը խոչընդոտել է F7-ը արքան չի կարող քայլել զինվորը F8 դաշտը եւ այստեղ ստիպված սևերը պետք է կամ արքայով նահանջեն ինչին կհետևի մատ մեկ քայլից կարող է նաեւ փակել նավակով շախի ճանապարհը այս դեպքում փոխարկում ենք թագուհու ոչ թե 7 դաշտում քանի որ նավակը կհարվածի այլ վերցնելով նավակը ահա այսպես ընտրում ենք թագուհու եւ տեղի ունեցավ մատ քանի որ սևադաշտ փիղը ահա այս անկյունաձիգը հսկում է մինչդեռ նավակը չի կարող փակել 8-րդ հորիզոնականը քանի որ գտնվում է բացարձակ կապի ներքո դաս 17 եւ այստեղ հետարքիր օրինակ կա դասագրքային ինչը տեղի ունենում անցունակ զինվորի ճանապարհը խոչընդոտում է ձին եւ շատ գեղեցիկ զոհաբերությունով տեսեք սպիտակները վերցնում են C8-ի նավակը հայտարարում շախ սևերը իհարկե կվերցնեն թագուհին եւ զինվորը կարողանում է շարժվել առաջ քանի որ D7 դաշտը այժմ ձին չի հսկում ձին բացակայեց մենք նորից օգտագործեցինք շեղում մարտավարական հնարքը ձին բացակայեց եւ D7 դաշտը այլևս չի հսկում հիմա ուշադրություն դարձրեք հետեւյալ կոնստրուկցիային այն մուլտֆիլմում նույնպես կա երբ զինվորը գրոհում է վերջին հորիզոնականի ձիուն զին ոչ մի կերպ չի կարող խոչընդոտել զինվորի փոխարկմանը թագուհու այսպես նո այս դեպքում նաեւ թագուհին չի կարող եւ ձիու նահանջին պարզապես սպիտակները կփոխարկվեն թագուհու Вперед! Сейчас я съем коня! Не догонишь! Давай, пешка, еще вперед! Եթե տվյալ պարագայում սևերը փորձեն թագուհով խոչընդոտել փոխարկումը զինվորի, այստեղ պարզապես կվերցնենք ձին։ Ահա այսպես, 10-17։ Եվ տրամագիր 1-ում մենք ունենք նույն օրինակը, նույն կոնստրուկցիան։ Տեսեք, այստեղ թագուհին E7-ից շախ հայտարարելով, հայտարարում է շախ եւ հարձակում նավակի վրա։ Ու սևերը կարծես թե ստիպված են վերցնել այս թագուհուն եւ
D6-ը վերցնում է E7, DE, տեսեք այս նույն կոնստրուկցիան, և այստեղ ձին ոչ մի կերպ չի կարող խոչընդոտել զինվորին, եթե ձին նահանջեց, պարզապես E8 դաշտում կփոխարկենք թագուհու, եթե արքան մոտեցավ, որպեսզի խանգարի E8 դաշտը, մենք կվերցնենք ձին, նորից ահա այս կոնստրուկցիան հիշում ենք, տրամագիր 2, տրամագիր 2-ում նույնպես, ինչպես պահանջվում է վարժությունների տետրերում, օգտագործում ենք անցունակ զինվորների ներուժը, որպեսզի հասնենք առավելության։ Եվ այս դեպքում նույնպես տեսեք բաց շախ օգտագործելով, այսպես, տեղի ունեցավ նախ բաց շախ և ապա այդ շախը կրկնակի է։ Այդ իսկ պատճառով նավակը չի կարող վերցնել թագուհուն, քանի որ կա մեկ այլ շախ, արքայով են վերցնում սպիտակները, ներողություն սևերը թագուհուն և խնդրեմ կրկնակի հարվածի հնարավորություն։ D7 շախ և հաջորդ քայլով մենք վերցնենք նավակը, ահա այսպես, ստացվեց մենք զինվորները փոխեցինք նավակի հետ և հասանք առավելության, խնդրեմ։ Տրամագիր 3, ինչպես և տրամագիր 1-ում մենք զոհաբերում ենք թագուհին, ոչ զոհաբերության համար որպես այդպիսին, այլ մենք վերցնում ենք մի ամբողջ նավակ, տեսեք, վերցեցինք նավակը, տվեցինք թագուհին, և այդ թագուհին մենք հիմա կվերադարձնենք։ Նավակ B1-ը B8 շախ և շախից հետո, մինչ այդ թագուհին թույլ չէր տալիս, C7, C8 քայլը, թագուհին թույլ չէր տալիս։ Այժմ այստեղ նավակն է և նավակի օգնությամբ արդեն սպիտակները կարող են փոխակերպվել թագուհու, այսպես։ Եվ տրամագիր 4, մենք տեսնում ենք, որ անցունակ զինվորի շարժը փակված է սև արքայով, և այս արքային այստեղից պետք է հանենք, ինչը հնարավոր է փղի ենթադրենք շախով, բայց D6 դաշտը հսկում է թագուհին, տեսեք, և մեր նպատակն է այս թագուհուն շեղել այստեղից, դա հնարավոր է նավակի A8 քայլով, հայտարարում ենք շախ, որպեսզի արքան լքի իր 8-րդ հորիզոնականը, սևերը կարող են վերցնել մեր նավակին, ու դա և կլինի ճիշտ, ինչի հետևանքով թագուհին բաց թողեց D6 հսկվող դաշտը, և արդեն իսկ մեր փիղը կարող է քայլ կատարել D6, խնդրեմ, ահա այսպես։ Փիղ D6 շախ, արքան արդեն ստիպված է դուրս գալ իր վերջին հորիզոնականից, խնդրեմ, և հաջորդ քայլով մենք փոխակերպում ենք թագուհու։ Տեղ ունեցավ ևս մեկ շախ, այստեղ սևերը ստիպված են վերցնել, և փոխանակումից հետո ստացվում է այնպես, որ նորից մենք տվեցինք նավակ, բայց վերցեցինք մի ամբողջ թագուհի։ Այստեղ մի քանի շախերի հետևանքով նույնիսկ մատ է սպառնում։ Խնդրեմ, այսպիսին էր անցունակ զինվորի ներուժը, այն շատ ցանկալի օգտագործել խաղի ընթացքում, իսկ ես ձեզ շնորհակալություն եմ հայտնում ուշադրության համար և մինչ նոր հանդիպում։